Գործող իշխանության աշխատանքները ինչքանով են ձեզ գոհացնում, գոհ եք, ինչու։ Ոչ, ոչ։ Որ հարցերն են ձեզ ավելի շատ մտահոգում։ Դա երկրի վիճակն էլի։ Այդ ուրիշ բան չկա։ Ինչ նկատի ունեք երկրի վիճակ ասելով։ Դե ոչ, վատ է, շատ վատ է մեր երկրի վիճակը։ Մի հատ թոշակ բարձրացնելով հարց չի լուծվում, չգիտեմ։ Թոշակները մինչև բարձրացնելը ուրիշ խոսույթ էր շրջանառվում, ասում էր թոշակառուները բեռ են, 10,000 դրամով որ ավելացնենք, որտեղ կծախսեն, ու հանկարծ որոշեցին, բարձրացրեցին։ Դա ի՞նչ է օգնում, դա ոչ մի բան չի օգնում էլի։ Կոպիտ ասած Մեղրիում 2 կիլո մսի փող է էլի։ Ոսկի 4800 դրամ է տավարի միս։ 2 կիլո միս էլ, 2 կիլոն էլ ինչ։ Ընտրությունների համար անում է էլի։ Հիմա այսօր ընտրությունների համար թոշակն է բարձրացնում, մեկուց կարող աշխատավարձը բարձրացնի։ Ժողովրդի աչքը Այլի փչում է, ժողովուրդն էլ մի երկու հատ խոսքի ծեր տատիկ, պապիկ, ինչ չունեմ, տատիկ, պապիկս մահացել են, բայց դե նրանք էլ ուրախանում են, ասում են Նիկոլը արավ, բայց դե դրանով հարց չի լուծվում էլի։ Բայց դրան զուգահեռ ամեն ինչ թանկանում է, դա ինչ Հա, դե շատ վատ է, մթերքը ամեն ինչն էլ թանկ է էլի այսօր։ Օրական մի բան ավելացնում է, հենց մեքենաների ապաները խոսքի մուծում էի 19,000, հիմա 48,000 անցած տարի փող եմ տվել մայիսին, այս մայիսին էլ կարող է հալա ավելի թանկ լինի, որ խոսքի 22,000-ով, 19,000-ով պրծնում էի էլ, որ հասարակ մեքենա է, նենց չի որ թանկանոց մեքենա է։ Դե սկիզբը բան էր, ինքը իրան նենց էր բան անում, որ ես իմ արագաչափ եմ վերացնելու, էն եմ վերացնելու, ես իմ միջերը բարձրացել էր, նկարվել, մկարվել, կոտրում ա ինչ ա, բայց դե այսօր արագաչափի փողն էլ ավելի շատացել, պարեկները հա, բել, բան արել, պարեկներն այս փոքր տեղում են, քան պարեկ ալացել, որ քայլով անցնում ես, էլի թող լինեն, բայց այս պուճուր տեղում խոսքի շատ ա, էլի մեր այս փոքր Մեղրիում շատ ա, ես իմ չգիտեմ։ Ընտրություններին մասնակցելու եք։ Մասնակցելու եմ, բայց Ինչպիսի քաղաքական գործիչ պետք է լինի, որ ասում եք երկիրը շատ վատ դրության մեջ է, կարողանա դուրս բերել այդ քաոսից։ Պիտի ուժեղ լինի, էլի, հզոր լինի։ Ոչ թե ինչ ասեն ինքը խոսքի դրա տակ, ով ինչ ասում է, ինքը ասում է, հա, տենց բան չկա։ Պիտի վախենան, էլի, տենց ասեմ։ Մի քիչ էլ անվտանգային հարցերից խոսենք։ Կարող ես դա որն է։ Անվտանգությունն է։ Չեմ անում, հավատա ես, այդ բանից вообще Խաղաղության այդ նախաստորագրած փաստաթղթին հավատում եք եւ առհասարակ փաստաթղթով խաղաղություն հաստատում եք։ Ինչքանով է երկարաժամկետ խաղաղության երաշխիք դա։ Սուտ բաներ է դա։ Խաղաղությունը ժողովուրդն է, հավատում է։ Սուտ բաներ։ Գիտեն, հավատում է։